Kiyeren Boremiz Sadra, Ameni Kansele Handa, Haytalar Veren Yerek, Buray Sor, Azgayin Şovoldu, Deyem Menalu Azgayin Şovobi, Horatinli, Vorder Kınar Kveli Enayek, Andimadir Yerbu Kımbat Tütsünleri, Ergayetrat Dapagitler. Պատկերացրեք որևէ հիմնարկություն, երբ որ այդ հիմնարկության ղեկավար ստորաբաժանման պատասխանատուները տնօրենին ասում են, որ կարևոր հարցեր կա. Վերաբերում են մեր երկրի այսօրվա գրեթե պարալիզացված վիճակի, մեր երկրի պարալիզացված անգործունակ պետական համակարգի, որի հետևանքով չի գործում տնտեսությունը, որի հետևանքով չկա դրամական շարժ, որի հետևանքով ամեն ամիս վտանգում է թոշակառույց թոշակ տալը, պետական աշխատողին աշխատավար տալը, տնօրենները բավարարվում են բարձր տոկոսներով հարևանների պարտքեր վերցնելը, պարտքերի մեջ թաղվելը, ընտանիքին, այն է պետությանը, ժողովրդին, անորոշության մեջ թողնելը, սովածության մեջ պատնելը, վաղնել տնազրկելու վտանգի առաջ կանգնեցնելը։ Ասեք ինչ կաներ հարկացած հիմնարկություն այդպիսի տնօրենի հետ, կլարե, կլարե միանգամից։ Հիմա տնօրեններից մեկը Արարատ Միրզոյանն է, որ նստած է, ավելի ճիշտ ենթադրվում է, որ պետք է նստել այս ազգային ժողովում, բայց նա այսօր ևս թախել է։ Պետք է մեզ այդպիսի ազգային ժողովի նախագահ, պետք է մեզ այդպիսի մուսապարտ պատգամավորներ, դուք ասեք, պետք է անիմաստ փող աշխատավարձու պարգևավճար ստացողներ, որոնք իրենց պարտականություններից խուսափում են, խուսափում են մինչև վերջ, և մի օր համբերությունը բոլորի համբերու է։ Իմիջանով պարգևավճար ստանալուց ասեցիք, այսօր գլխավոր հողատոն ցույց էր տվել, թե հայրենիքի նկատմամբ ծառայություն, զոհաբերություն, նահատակություն, այս բոլոր արժեքների և իր չափորոշիչը ինչքան տարբեր է։ Երեք հրամանատարական կազմի հայտարարությունից հետո միակ բանը, որ ասել է, թե ախր պարոնայք սպան է, և ձեր աշխատավարձը բարձրացրել է, այդ արշինով է չափում գլխավոր հողատու։ Բայց չի հասկանում, որ դիմացը կանգնած է գեներալներ, գնդապետներ, ովքեր իրենց ծառայությունը բարձր կամ ցածր աշխատավարձով երբեք չէ չափել։ Բայց հիմա ուզում եմ դիմել ոստիկանների, պարոնայք ոստիկաններ, սպաներ, ենթասպաներ շարքայիններ, երևնի այսօրվա Նիկոլի այդ գրության մեղավորը դուք եք, որտեղ Նիկոլը տեսնում է, որ նա ոստիկանը օրու արև չունի, Նիկոլը տեսնում է, ես ասում եմ փաստերով, այն փաստերը, որ տեսախցիկներից դուրս, դու ոստիկաններ,
Nikolas Tesla'yı, burayı postikanları, parke babacar, burayı alışı, ve postikanları strung gitmezse karayı. Strung gitmez. Pozat alışı, tüket karayı. Karayı ver. Ama tümetse, postikanı, ama tümetse, işekler İşe ve dengeleri karki çavuğal kavuret duydu işkanı çuna. Vahetsa bir tiyari istu kerku kopeki aman çarayume. Çarayume çunlu kipes bat var el çevasi. Çemusum etkaz et bir anore. Etkar nele baruk var. Mertace ki çek anu. Mertace Morovete Arran tezaselu Yorun çatırtın nesnelu avtobüste tane agrarik koçerani asatop şogavrati bırak kerak edu. Duk eskan şamana kerku kopek thogi hava eskani tara ele. Erku kopek avele tetap kerak edu. Aşteret thak kerak edu. Ter şogavrati bıra. Ter şogavrati bıra. Yerde çen tarlu. Yes Nikoli nama Nikoli koha kisteri nama Ben kasım en zeyt çeşmar tutuşuna. Duk etku kopek thogi hamar. Esor fotta takek tabel samana bruçun. Ore tarayum ek benak Nikoli. Miyatta ek si bora karneri. Na ek ramana karneri. Bora kutangu meni en tarayu çuna. İret baş pipa seçi nerve. Gergir ne bari kenu. Nikola kartım var. Bol Polonya İrasinov peki çapmet. Ayda ipeş çe. Martikka bol tamamat. Martikka bol suçen koso. Martikka bol inmar. Miças gayi namena partner makarda ko namen kayla poki suçen koso. Kos kartım var. Kos kinten var. Yine kanik kasparana tırada kayıtsın var. Aselen խոսքը խոսքի դերն է դերն է ֆինակիցները դերն է ինչեր դեր այսօր նաև խոսքի դերը պետք է լինի նախագահ դրա մասին քիչ ավելի